Սովորել եմ Երևանի այն ժամանակվա Կարլ Մարքսի անվան պոլիտեխնիկական ինստիտուտում, մեքենաշինության ֆակուլտետում։ Ունեցել ենք շատ զավեշտալի ու հետաքրքիր դեպքեր։ Այդ լավ դեպքերից մեկը, որ կապված է մեր Սամվել Կարապետյանի, Սամվել Սարգսիչի հետ։ Պոլիտեխնիկում այսպիսի մի ասացվածքներ կար, խոսույթ, այդ էլի ճիշտ կլինի ասել, որ գծագրական երկրաչափությունը առաջի կուրսում անցնելուց հետո կարաս նշանվես, իսկ նյութերի դիմադրություն սապրամատ առարկան հանձնելուց հետո կարաս ամուսնանաս։ Չգիտեմ ինչի, ոչ բոլորի մոտ էր ստացվում այդ առարկաների լավ տիրապետումը։ Այդ առարկայի լավ էր տիրապետում Սամվելը։ Սամվելը այն ժամանակ մեր Զեյթունի հանրակացարաններում էր ապրում ու պայմանավորվեցինք այնց, որ ես գնացի ու 10 օր Սամվելը իմ հետ զբաղվեց, պարապեցինք այդ առարկան ու այնքան տիրապետեցի, որ ես եկա դրական գնահատական ստացա։ Անցան մի շատ տարիներ ու ես ունեցա նաև կյանքի քննություն, ապրելու քննություն, որ դրա մեջ նաև Սամվելի ներդրումը կա։ Մեծ խնդիր ունեցա առողջական։ Ես հանրապետությունում միակ մարդն եմ, ունեմ 13 հատ ստենտ, ստիմուլյատոր և բաց վիրահատություն։ Ու այդ ամեն ինչի մեջ իր աջակցությունը ունի մեր Սամվելը։ Սամվել Կարապետյանը մարդ է մեծատառով։